Որդիս, խնդրում եմ, աղբը թափիր, այն արդեն լիքն է։ Ըհը, իհարկե, վերջացնեմ կթափեմ։ Դու չէ՞ որ ասացիր ահա։ Արդեն համարյա մի ժամ է անցել։ Դու ինձ ընդհանրապես լսո՞ւմ ես։ Մի սկսիր, չէ՞ որ ասացի կանեմ, թող հանգիստ խաղս խաղամ։ Ես քեզ համար թութակ չեմ։ Դու այս տանը մատդ մատիդ չես խփում։ Մինչև չեմ գոռում, դու չես արձագանքում։ Հոգնեցի արդեն, զզվեցի, ո՞ւր է այդ անտեր աղբը, տվեք թափեմ ու հանգիստ խաղս խաղամ։ Բղավելու փոխարեն հետևեք երեխային և ապրումակցեք նրան։ Օրինակ, եթե խաղին մնացել է 12 րոպե, նախազգուշացրեք նրան, որ օրինակ 12 րոպե ես վերցնելու եմ հեռախոսը։ Այդ դեպքում երեխայի ուղեղը ստանում է ազդանշան, որ 12 րոպե հետո նա խաղ չի խաղալու և այդպես նվազեցնում է դոֆամինի արտադրությունը աստիճանաբար։ Իսկ բղավելու դեպքում դոֆամինը արագ չեզոքանում է փոխարինվելով սթրեսի հորմոնով, որն էլ առաջացնում է ագրեսիա։